Արգելի նախագահող, արգելի գործընկերներ, նու այս ինչ են կանում։ Իմ ելույթների ժամանակ, եթե քաղաքական տար է եղել օրակարգը, հիմնականում լեյտմոտիվը եղել է հետևյալը, որ պետք է իրավիճակին համարժեք քայլեր անել, համարժեք օրակարգ ձևավորել և կարողանան պատասխանել այս մարտահրավերների, որն այսօր օղակել է Հայաստանը։ Իսկ վերջին շրջանում դա ուղղակի հրամայականն է, որովհետև քայլ-քայլ արդեն պատերազմը համայրաբախում է տարածաշրջանի դուրը, որտեղ հիմնական թեման Արցախյան հակամարտությունը որպես հետագայում մարդիկ որ օգտագործվի։ Եվ շռայլություն կլինի, որ մենք ռեսուրսների մեկտեղում չանենք։ Ես կարծում եմ այստեղ որևէ մեկը, բաց մեկ ելույթից, դեմ չի խոսում քաղաքական համագործակցությանը։ Դա այն ինքն է, որի վրա պետք է միասնական օրակարգ ձևավորվի և բռունցվի մեկտեղի ուժերը։ Եվ դա քաղաքական և քաղաքագիտական ակսիոմ է, որ եթե համագործակցություն կա, անհրաժեշտ է, պետք է այդ համագործակցության շրջանակում որոշակի սկզբունքներ ճշտվեն, որոշակի կադրային փոփոխություններ լինի և այլն։ Խոսքը դրա մասին չի։ Եվ ես ողջունել եմ և ողջունում եմ այս համագործակցությունը։ Եվ ընդհանրապես ողջունում եմ համագործակցություն, որը կրկնում եմ, այդքան շատ ռեսուրս չունենք, մարտահրավերները շատ են, պետք է կարողանանք ռեսուրսը հնարավորինս առավելագույնս օգտագործենք այդ մարտահրավերներին դիմակայելու համար։ Խոսքը այն մասին է, թե ինչպես կարող ենք դա համոզիչ դարձնել ազգաբնակչությանը։ Իսկապես ասել, որ դա քաղաքական համաձայնության արդյունք է, շատ թերի է, մի քիչ էլ որբ է քաղաքականապես։ Այդ համագործակցությունը պետք է համոզիչ լինի մարդկանց համար, պետք է ողջունել, անունը համագործակցությունը հասկանալի է, բայց համագործակցությունը, որը պետք է ընդունվի, ընդունվի գոնե նրանց համար, ովքեր գտնեն, որ այս պահին պետության համար հրամայական է համագործակցությունը տարբեր քաղաքական ուժերի, այս պահին ամբողջ ռեսուրսների կենտրոնացումը անհրաժեշտ է։ Իսկապես ինձ համար անհասկանալի է, շատ խոցելի բան եմ ասում, ինչ կլինի, որ ամբողջ նախարարությունը տարբեր, ինչ է դա։ Այսինքն դա սուպեր նախարարություն էլ չի։ Եվ եթե մի քիչ առաջ գործընկերներից մեկը ասեց, ընդհանրապես այդ ոլորտները արտակարգ իրավիճակներ, տեղական ինքնակառավարման ներքին գործեր, պետություններ կան, որտեղ նրանք միասնին և ճիշտ է, և նրանք նաև ընտրություններն են կազմակերպում, և մի խոսքով, ի՞նչ է առաջացել, ի՞նչ է խնդիրը։ Անկեղծ ասած, հանգարում ես, Վարդանյան, անկեղծ ասած, ես ասեց, քեֆս բերեց Արմեն Աշոտյանը, քաղաքական մարդ, պրոֆեսիոնալ մարդ, շատ արժանապատվ ասում է, գնում են քաղաքական համագործակցության, բա ոնց պետք է մի քիչ մեր գոտիները ձգենք, ի՞նչ է եղել։ Բայց իսկապես, եթե գնում եք համագործակցության, եթե այն չէ, որ և գալերը կուշտ պետք է մնան, և ոչխարները կենթանի մնան, պես չի, դա ունի որոշակի տեխնոլոգիաներ, պետք է դրանց հետ աշխի նստել։ Բայց այդ չեք անում, ճիշտ չեք անում դա, ճիշտ չեք անում, որովհետև իսկապես էր ինչ որ կա այսօր սոցցանցերում, հրապարակային դաշտում, այս անգյունում տեսնում եք ինչ է լինում, դուք այս քայլով առիթ եք տալիս, որ դրանք ավելի լինի, որ այս թույլնը, չարությունը, գաշ մտնոլորտը, դուք առիթ եք տալիս։ Եվ ոչ մի քննադատության չեք կարող պատասխանել։ Ես այն կարծիքին չեմ, որ պրոֆեսիոնալ է ներկայացում, թակարակը շատ անկեղծ էր Արփին Հովհաննիսյանը, գոնե ասեմ Դավիթ Արփյանի նման մեկ էր, որ համոզելու մեծ կարողություն ու բացատրի, թե ինչու է այսպես։ Բայց ուրիշ բան չկա ասելու, ինչպես բացատրես, որ ոնց կարող ես բացատրել, որ ընդհանրապես բյուջեն կապ չունի։ Եթե նախարարությունը լուրջ են ընդունում, պետք է ունենա իր թղթաբանությունը, պետք է ունենա իր կառուցվածքները, իր վարչությունները, իր չգիտեմ ինչ է, ինչ չի լինում, չէ։ Իսկապես ես գտնում եմ, որ մենք պետք է այսօր մեկտեղ ենք ռեսուրսները, հավաքենք այդ ռեսուրսները, իսկապես ադեկվատ, համարժեք ունենք իրավիճակին, բայց պետք է համոզիչ լինենք։ Կլինեն քննադատությունը, բնականը, կլինեն, որ սա առիթ օգտագործի, որ նրանք, ովքեր բացարձակապես դեմ են որևէ համագործակցության, շահարկեն։ Դրա տակ ուրիշ բան մապսի, որ կողմեք, բայց տեսեք, այսպես չեք անում, բայց ինքը տալիս եք դուք, ձեր պաշտպանությամբ։ Կատեգորիաներ տան քաղաքական, որ պետք է դա աշխի նստենք, եթե օգտագործում ենք այդ քաղաքական կատեգորիաները որպես ուղեցույց մեզ համար, չենք օգտագործում։ Բայց մեկ ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել, որ լավորիշ չի, որ այսօր նաև խոսում ենք համագործակցություն ձևավորելու մասին, սա շատ են կարևորում, լավ ուրիշ չի, որովհետև այլընտրանքը սպանեցինք,
սպանեցին բոլորս միասին մեր պահվածքով։ Մեր համախմբան հրապարակը, որը լրջագույն խնդիր էր դնում եւ միլիոնավոր մարդիկ էին հավաքում, այսօր էլի բացարձակ բարձր պլանկա են դնում նշաձող, բայց մատերի վրա աշխատ մարդիկ են հավաքվում, դեգրադացվեց դա այդ գաղափարը։ Այն որ ասում ենք, որ առաջ պետք է իշխանությունը փոխվի, հայտարարում ենք, բայց 13 թվականի փետրվարին նա ուժեր է, որ այսօր ամենասոր այն ժամանակ էլ հիմա էլ ասում են, որ առաջ պետք է փոխվի, մեկ էլ ասել են լուրջ են ընդունել, որ գնացել է նախագահի թեկնածու եւ գրոտեսկով, սարկազմով սպանեցին։ Որովհետև ասում են, եթե ասում ենք իշխանափոխություն կամ փոխենք, մենք մեզ ենք պատկերացնում, հանկարծ մտածեք, որ դուք։ Եթե ոչ, պետք է նպաստենք իշխող քաղաքական ուժմանը։ Մենք սպանեցին դա, որովհետև մենք չենք ուզում խոստովանել, որ մենք ենք բոլորս ենք մեղավոր այս վիճակի համար եւ նրանք, ովքեր մետաստազներ այս վտանգավոր բերեցին քաղաքական եւ պետական ստրուկտուրա, այսօր ասում ենք, գիտեք, մենք երկընկից իջել ենք, մեր թվերն էլ ամպոտը, այլ մենք կարող ենք փրկել։ Չհասկանալով, որ եղբայր, եթե դու քո սխալը չես ընդունում, մի փորձի ուրիշին սխալանել, դու կարող ես բարոյական քաղաքական իրավունք ունենալ, եթե ասես, ես էլ եմ մեղավոր ես ամեն ինչի համար։ Մենք սպանեցինք, որովհետև ամենասորով վեր եկել եմ ասում ես, ավախում եմ, ավախման կոչ անում, բայց ելի ասում, բայց իմ էլ ինչ են պարողները, որ պարում են, ինչ է կոչվում, իմ շուրջ պետք է ամախմբեք։ Այդ դա մեզ այլ ընտրանքից զրկել է և հիմնականում, եթե ուզում եք իմանալ, այսօր խոսքը դրա մասին է գնում, սա լուրջ քաղաքական հարց է։ Բոլոր դեպքերում ես կարծում եմ, համագործակցությունը անհրաժեշտ է։ Այդ թույնը, չարությունը, գաղճությունը, ես չգիտեմ, այսօր մենք իսկապես խեղդվում ենք այս թույնի և չարության մեջ։ Մենք գիտենք, որ բոլորս ենք վերջում դրա տակ մնալու, բայց առանցին չենք ուզում հասկանալ, որ պետք է մեր ներդրումը ունենալ։ Մի քիչ կարողանանք տեսնել, ինչ անենք, ինչ կեցված որտե գրենք, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես քաղաքական ուժ, որ կարողանանք այդ ռեսուրսները համախմբենք։ Այո, անհրաժեշտ է։ Այո, անհրաժեշտ է այսօր համախմբում, բայց համոզիչ եղեք, արգելի մեծ ամասնություն, համոզիչ եղեք, որ այդ համախմբման շուրջ գոնե նրանք, ովքեր իսկապես ուզում են այս պետությունը մի քիչ ողնաշար ու ուղի կարողանա մարտահրավերին դիմավորի, համոզիչ եղեք, որ նրանք ասեն, կլինի քննադատություն, բայց ճիշտ եք անում, այս քայլերը այն քայլերը չեն, որով դուք կարող եք համոզիչ լինել և կարողանաք համախմբել այս մարտահրավերներին դրա դիմակայել։ Այսքանում։